ակտակցիա եւ պիտի ստեղել լինեն ես։ Ֆրանսիայից մեկ պաստառային ռասիզմ ապելություն կա։ Այդ ամեն ինչն է ուզում ցտալ որ անտեղի, ինչպես Հայաստանը այս տարբեր երկրների, որոնք Չին պատճառը այն է, որ այսօր հավաք է եղել խոսալու եւ չեն հրավիրել այն մարդկանց, որ պիտի հրավիրեն։ Անենց նայել, որ այս կոնֆերանսը գաղտնիք մնա ու ունենց նանում, որ մենակ պետությունի կողմից մարդիկ խոսան ու չեն թույլ տալիս, որ Հայաստանի մարդիկ, ով որտեղ ապրում են, ով որ այս բանից տուժվում են, իրանց հարցնեն ճիշտ հարցերը։ Միայն թողում են, ասենք, պետությունից մարդ ուղարկած, որ իրանք ամեն ինչը գաղտնիք պահեն, ինչը լինում իսկականից Հայաստանում։ Անհանդուրժողականությունը եւ այլատատությունը ոտնահարում են մարդկային արժանապատվությունը, հասարակության շրջանում ստեղծում թշնամու կերպար, սերմանում անվստահություն, վտանգելով մեր հասարակությունների ներդաշնակությունը։ Մեր պատմության դառը փորձից գիտենք, որ այդ երևույթները կարող են հանգեցնել ապելության հողի վրա հանցագործությունների, անգամ մարդկության դեմ ոչիռների։ Երևանյան այս խորհրդաժողովի օրակարգում ընդգրկված են մեր հասարակություններին հուզող հարցեր, ինչպիսիք են ռասիզմի եւ ատելության խոսքի դրսեւորումները, քաղաքական բանավեճում, քաղաքական առաջնորդների եւ քաղաքացիական հասարակության դերը, այդ երևույթների դեմ պայքարի գործում, կանխարգելով միջոցների արդյունավետ օգտագործումը, ռասայական կարծրատիպերի հաղթահարումը, այլատատության եւ անհանդուրժողականության դրսեւորումների եւ ատելության խոսքի տարածման բացառումը եւ այլն։ Այդ բոլոր հարցերը մնում են ոչ միայն արժմիական, այլ նաեւ լուրջ մարտահրավերներ։ Ոչ անհանդուրժողականությունը You have revenue championship, you have achieved a lot, and I will appoint a group of eminent persons headed by the foreign minister of Germany, Joschka Fischer, focusing very much on the economic crisis. Parliamentary Assembly of the Council of Europe, Mr. Gunnarsson.